Var ikke Eskişehir, սիրելի հայրենակիցներ, եւ առավելագույն ջմատամե հսկրի։ Ճիշտ ասած, ժողովուրդ ջան, ծայրահեղ անհրաժեշտությունից ելնելով Էսկիշերով մտնում եմ եթեր։ Բավականին երկար ժամանակ է, որ լայվ չեմ մտել, բայց այս պահին հավատացեք, անհրաժեշտությունը այնքան մեծ է, որ ստիպված գիշեր էսա ժամը գտնի 12-ը, ու ես մտնում եմ եթեր։ Եթեր մտնելու նպատակը մեկն է, այս գիշերով մերկացնելու առերևույթ հանցագործություն գործած անձի, ով պաշտոնատար է, ով ներկայացնում է օրենքը, ով ներկայացնում է դատական համակարգը։ Ու անկեղծ ասած, այս լայվից հետո ես պատրաստ եմ, որպեսզի տվյալ անձը մտնի դատարան, չգիտեմ ինչ կարգի դատավարություն ուզմա թող սկսի, իմ համար միևնույնն է, որտեղ միջև լայվ մտնելը ես խոսել եմ փաստաբանի հետ, մանրամասն ճշտումներ եմ կատարել փաստաբանից, թե արդյոք ինչքանով է խոսքը, որը ես պետք է փոխանցեմ ժողովրդին, իրականությանը համապատասխանում։ Ժողովուրդ ջան, շնորհակալություն բոլորիդ, որ այս պահին միանում եք, որ նայում եք, խոսքը վերաբերում է Տաուշի մարզի դատավոր Մարդանյանին, ով ամսի 13-ին իրականացրել է ըստ փաստաբանի կողմից ինձ փոխանցված տվյալների, իրականացրել է օրենքի խախտում, այսինքն իր վարույթում քննվող գործի շրջանակներում դատավոր Մարդանյանը խախտել է անձի դատավարական իրավունքը, սահմանադրական իրավունքը, խոսքը վերաբերում է Արտյոմ Ղազարին, ով ուղղակի անհիմն այս պահին գտնվում է Վանաձոր քրեակատարողական հիմնարկում։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներ, ջմատամե հսկրի, ես ուղղակի խնդրում եմ, հնարավորության դեպքում ավելի շատ տարածեք և ավելի շատ մարդիկ թող ներգրավեն լսելու համար, որտև այսօր մենք բոլորս, ամեն մեկս մի տեղով, ամեն մեկս մի ձևով, ինչ-որ շահ կապվածությամբ ունենք մարդիկ, որ շինծու քրեական գործերով, շինծու քաղաքական հետապնդումներով գտնում են դատարաններում, գտնում են բերդերում։ Սիրելի հայրենակիցներ, ուրեմն ամսի 13-ին Տաուշի մարզի Բերդ քաղաքում դատարանի դալիճում, ուրեմն դատավոր Մարդանյանի կողմից իրականացվել է օրենքի կոպտագույն խախտում, կոպտագույն, այսինքն այն ամբաստանյալը, ով որ ես կրկնում եմ շինծու քրեական գործով, որովհետև իրա գործը գրեթե ամբողջությամբ ուսումնասիրել ենք, չկատարած հանցագործության համար գտնվում է դատարանում, գտնվում է բերդում, հա, կալանավայրում, ուրեմն կալանքի երկարացման դատական պրոցեսի ժամանակ անձին պարտադրել են նաև փաստաբանին, փաստաբանը, ում հետ ես Վրեժ Ներկարարյանի մասնախոսքը Հանրային Պաշտպանի գրասենյակից, ուրեմն ես ինքս խոսել եմ փաստաբանի հետ, մոտավորապես 40 րոպե, փաստաբանն ինձ ասում է, պարոն Իսայան, ես ինքնաբացարկի միջնորդություն եմ արել դատավորին, դատարանին, ասել եմ, հարգելի դատարան, դուք ճիշտ չեք վարվում, դուք ճիշտ չեք անում, դուք Արտյոմ Ղազարյանի իրավունքը ոտնարում եք, Արտյոմը հրաժարվել է ինձանից, եղբայր, ես Արտյոմի փաստաբանը չեմ, կարճ կոնկրետ երկու բառով, ձեր միջնորդությունը մերժված է, առանց խորհրդակցական սենյակ գնալու։ Հիմա ես խոսքը սուղում եմ արդարադատության նախարարին, բարձրագույն դատական խորհրդի նախագահին, ով արդարադատության նախարարից է եկել դարձել ԲԴԽ-ի նախագահ, Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակին, գլխավոր դատախազին Տիկին Վարդապետյան, ձեր դատավորը կատարում է օրենքի կոպտագույն խախտում, ոտնահարում է և փաստաբանի, և տվյալ պահին, ասենք ամբաստանյալի
իրավունք է, նրանց դատավարական իրավունքը, նրանց սահմանադրական իրավունքը, ոտնարված ամենակոպտագույն ձևով, ու հա առավել ևս, այսպես ասեմ, առհասարակ ոչ մի բառ չի խոսում դատախազը, վերասկով դատախազը, որ գտնում է նիստերի դալիճում, ոչ մի բառ չի խոսում, նույնիսկ այն ժամանակ, երբ ձայնագրման է ցարքերը, անջատված ժամանակ, դատավոր Մարդանյանը կոնկրետ Արտյոմ Ղազարյանին սպառնում է, ասում է, ես քեզ դատելու եմ։ Իդեպ ասեմ, որպեսզի ավելի հստակ ժողովուրդը տեղյակ լինի, իր իրավունքները պաշտպանելուց ելնելով, այսինքն Արտյոմ Ղազարյանը գիտակցում է, որ ինքը գնում է դատավոր Մարդանյանի ձեռքով երկար, հա, երկարաժամկետ կալանքի, նույնիսկ սպառնում է նրա ընտանիքին, ասում է, գիտես ինչ կա, եթե դու ինձ անհիմն դատես, ես դուրս կգամ, և քո տան կենթանուց սկսած միջև քո այն օրորոցի ճշտամին եմ դառնալու։ Իսկ ես դատավորը դատական նիստի ժամանակ, ամսի 13-ին անջատած ժամանակ ձայնագրման սարքերի, ասում է, գիտես ինչ կա, ես քեզ դատելու եմ, այսինքն ես քեզ չեմ ներելու այն նամակը, որ դու գրել ես գլխավոր դատախազին ու մնացածին, այն նամակը, որը այս պահին գտնվում է, մակագրված է ոստիկանապետի պարոն Հովանեսյանի վրա, ԲԴԽ-ից ինձ հայտնեցին։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, մենք ինչ ունենք այսօր դատարանում, Տաուշի մարզի։ Մենք ունենք դատավոր, ով ճշտամանքով է լեցված անձի հանդեպ, մենք ունենք անձ անբաստանյալի կարգավիճակ ունեցող, ով չի կատարել հանցագործություն։ Այսօր Հայաստանի Հանրապետության բերդերը լի են, քրեակատարողական հիմնարկները լի են նմանատիպ հանցագործ կոչվածներով, ովքեր առհասարակ չեն կատարել ոչ մի հանցագործություն, բայց այս պահի դրությամբ գտնում են քրեակատարողական հիմնարկներում, այս պահի դրությամբ գտնում են կալանքի տակ, այս պահի դրությամբ նրանց իրավունքը ոտնահարված է, ու այս գիշերով ես ուղղակի կոչ եմ անում ձեզ բոլորիդ, հնարավորության դեպքում, հնարավորինը շատ, ավելի շատ, վաղ ես մեկ այլ թեմայով լինելու եմ առավոտյան ժամը 19-ին ու անտապանի հարթակում, այնտեղ ներկայացվելու եմ մեկ այլ պրոֆիլ, մեկ այլ հանցագործություն, մեկ այլ դրվակ, ամեն ինչ օրենքի շրջանակներում, ժողովրդյան կրկնում եմ, թող Մարդանյանը ինձ դատի տա, դիսկը, ձայնագրված դիսկը, այն ինչ որ միացված է եղել, դատական նիստի արձանագրությունը, ես խոսում եմ փաստաբանի հետ, ասում եմ, պարոն Իսայան, ես նստել եմ, երեք էջից գրել եմ ինքնաբացարկի միջնորդություն դատարանին, ու այդ ամբողջը դու կարող եք նայել, լսել դիսկով ձայնագրությամբ, հա, սկավառակի վրա, որ ես չեմ ցանկացել ներկայացնել Արտյոմ Ղազարյանի իրավունքը, որովհետև ինքը ինձանից դատական նիստի ժամանակ հրաժարված է եղել, իսկ այս դեպքում ինչ անում դատավորը, ինչ անում դատախազարը, դուշմաններ երիտասարդների, հա, վրեժը տես ուզում լուծես, դատավոր Մարդանյան, դու վրեժ ես լուծում շինծու քրեական գործով քեզ մոտ այս պահին, հա, գտնվող գործի շրջանակներում, ուրիշ գնահատական քեզ չկա, ու սիրել ժողովուրդ, կարող է իմ ասած այս հայտարարությանը դուք մի քիչ այս ձև ծուր նայեք, անհեթեթ նայեք, իրավապաշտպան Այսերիսյանը այս ինչ հայտարարություն արեց, այս ուր հասանք, իսկ մենք հասանք մի տեղ, սա իմ միակ դեպքն է, որ ես խոսքս ուղում եմ նաև Վարդան Ղուկասյանին, դոգին, հարգելի պարոն Վարդան Ղուկասյան, համոզված եմ, որ ես եթերը նաև նայելու եք դուք, ձեզ կուղարկեն, ով ուզմալնի այս դրվագը կկտրեն ձեզ կուղարկեն, որովհետև մի քանի անգամ տարբեր գործերով ինձ արդեն զանգել եք, հարգելի պարոն Ղուկասյան, սա այն դեպքն է, որ ես ձեզ խնդրում եմ, ուղղակի մանրամասն ուսումնասիրել ձեր բոլոր արբանյակներով, ձեր բոլոր հնարավոր ու անհնար տարբերակներով, ուսումնասիրել, թե ով է դատավոր Մարդանյանը, որտեղից է առաջանում իր ընտանեկան բյուջեն, ով ինչ, ոնց, երբ
Սա այն դեպքն է, երբ որ ես ուղակի ցասումով եմ լծված, ցասումով, երբ որ դատավորը կործանում է բացահայտ կերպով կործանում է երիտասարդին, ով չի կատարել հանցագործություն։ Իսկ եթե կատարել է ինչ-որ օրինախախտում, ուրեմն դա ձեր վարույթում գտնվող ծանր եւ առավել ծանր հանցագործության մասին չի, որովհետեւ փորձագետների կողմից տրված եզրակացություններում արդյոմ Ղազարյանը ոչ մի իրեն մեղսագրվող առարկով խոսքը վերաբերվում է բռնաբարությանը, ոչ մի փորձագետ նմանատիպ եզրակացություն չի տվել, առհասարակ է ձեր հոգեկան հիվանդ, դուժողին հոգեկան հիվանդ, զառանցական շիզոֆրենիով, փողգործերը ձեր մոտ է, փաստերը ձեր մոտ է, ու դուք նայում եք, ու դուք կարդում եք, ու դուք համոզված եք, որ արդյոմը չի կատարել տվյալ հանցագործությունը, ու բոլորն են համոզված, այդ գործով ոստիկանության կապիտանը քրեականի օպերը Նոյեմբերյանի բաժնից Էսպանիան անցնում է քրեական վարույթի շրջանակներում, որպես Արտյոմ Ղազարյանի ստորագրությունը կեղծող և ինքնախոստովանությունը կեղծող անձ։ Որ խայտառակ եք, չնայած դուք նոր խայտառակ չեք, դուք վաղուց խայտառակված ու պախարակված եք, դուք շատ վաղուց խայտառակված ու պախարակված եք ձեր բոլոր գործողություններով։ Եվ ես դա ձեզ ասում եմ, առանց որևիցե մի ինչ-որ խղճի խայթի, առանց առհասարակ ոչ մի տիպի, ես երբեք խղճի խայթ չեմ զգալու ձեզ ու ձեր տեսակը նվաստացնելու, ժողովրդին ներկայացնելու, թե դուք ով եք, ժողովրդին ներկայացնելու, թե դուք ինչ եք։ Եվ էլ եմ ասում, սա միակ դեպքն է, սա այն եզակի դեպքն է, որ ես ուղղակի խնդրանքով դիմում եմ դոկուսակցության ղեկավարին, ես խնդրանքով դիմում եմ Վարդան Ղուկասյանին, միացրեք, ներգրավեք ձեր բոլոր ռեսուրսները, բացահայտելու Մարդանյանին, իր կողմից կատարված բոլոր ժամանակների, բոլոր տիպերի իրավախախտումները, իսկ ես ամսի 13-ին, ընդամենը 2 օր առաջ, 2024 թվականի սեպտեմբերի 13-ին, իր վարույթում քննվող քրեական գործի, քրեական վարույթի շրջանակներում, դատական գործի մասին խոսքը, առերևույթ հանցագործություն կատարելով, ես ձեզ անվանում եմ, պարոն Մարդանյան, հանցագործ, որովհետև եթե դատավորը խախտելով օրենքը, խախտելով անձի դատավարական իրավունքը, խախտելով անձի սահմանադրական իրավունքը, տվյալ անձը հրաժարվում է փաստաբանից, հրաժարվել է նախկին նիստերի ժամանակ, փաստաբանը հեռացված է եղել վարույթից, իմ համար առավել քան հետաքրքիր է, առավել քան զարմանալի է, առավել քան անընդունելի է, երբ որ հանրային պաշտպանի գրասենյակը վարույթից հեռացված անձին անբաստանյալի պահանջով, վարույթից հեռացված անձին դարձյալ ներգրավում եք, ուղարկում եք, այսինքն ինչ եք անում, Մարդանյանի հետ մի ձեռ եք աշխատում, նույն նպատակն եք հետապնդում, հարգելի հանրային պաշտպանի գրասենյակի ղեկավարներ, ինչի համար եք, դուք տեսնում եք, որ տվյալ վարույթը փակված է, այսօր Ներկարարյանն ինձ ասում, ես ինձանից չեմ մնարում, եւ փառք Աստծո, իմ հեռախոսը, իմ եւ Վրեժ Ներկարարյանի միջև եղած խոսակցությունը ձայնագրել է, այսինքն դիսկը, որը որ գտնվում է մեզ մոտ, որը կհրապարակվի, թե ինչպես է դատարանի դալիճում դատավորը ոտնահարում անբաստանյալի շահերը, իրավունքը, նրա սահմանադրական իրավունքը, նրա դատավարական իրավունքը, ես ուր եք տանում ես ժողովրդին, ես կրկին ու կրկին անգամ հարց եմ տալի, ես հայտարարել եմ ու հիմա չեմ խուսափում երկրորդ անգամ ասելուց, Տաուշի մարզը և գրեթե մեծ մասով նաև Լոռու մարզը իր որոշ շրջաններով հետ է գնացել մի 100 տարի, ու մենք գտնում ենք 1937-ական թվականներում, եթե Լենին պապի մասին ինչ-որ մի բան կամ Ստալին պապի մասին մի բան ասեցին, ուրեմն աքսոր, ուրեմն ճակատագրի խեղաթյուրում, ես ասում եմ ու պատասխան եմ տալիս բոլոր ասածների համար, բոլորը լավ գիտեք, որ եթե այս երիսանը չունենա ձեռքի տակ փաստեր, նա երբեք եթեր չի մտնի և երբեք նմանատիպ հայտարարություններով հանդես չի գա, իսկ ես ձեզ ասում եմ, ես պահի դրության, վաղ առավոտյան,
Այսեր Իսանը ներկասնելու է գլխավոր դատախազություն, ներկասնելու է բարձրագույն դատական խորուրդ, ներկասնելու է բոլոր ատյաներում, որ դուք կատարել եք առ երևույթ հանցագործություն, զորրով, ստիպողաբար, ստիպելով և Վրեժ Ներկարարյանին, անտեսելով Արտյոմ Ղազարյանի իրավունքը նրա կողմից, անտեսելով Կալանավայրում գտնվող Անձի իրավունքը, ով տվյալ պահին եղել է դատարանում, որ նա հրաժարվել է վաղուց և հիմա էլ հրաժարվում է Վրեժ Ներկարարյանի մատուցած ծառայություններից, այսինքն փաստաբանությունից, դուք զորով ներգրավում եք։ Սա ինչ է, եթե դուք, ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ դատավոր Մարդանյանը կոպտորեն խախտելով բոլոր իրավունքները չի համապատասխանում իր կողմից զբաղեցրած պաշտոնին, դատավորի այդ հագուստը, դատավորի բարձր կոչումը քո համար շատ ծանր է, դատավոր Մարդանյան, դու դրան արժանի չես, որովհետև դու կատարում ես Անձի իրավունքը, այսինքն դու լինելով դատավոր պետք է իրականացնես արդարադատություն, բայց դու ոտնահարում ես իրավունքը քո վարույթում կնրվող գործով անբաստանյալի, ով իրականում հանցագործ չի, ու քո իր հանդեպ ունեցած թշնամական վերաբերմունքը, իսկ ես կապացուցեմ, որ դու թշնամանքով ես վերաբերվում տվյալ երիտասարդին, դու տվյալ երիտասարդի ընտանիքի և ոչ միայն նրա անձի, այլ նաև ընտանիքի թշնամին ես, ես պայդրությամբ դատավոր Մարդանյան, գնա բողոքի թող ինձ դատի տան, գնա բողոքի թող քրեական վարույթ նախաձեռնվի և ասա, որ այս էլ Իսանը դիրավորել է ինձ, դու այդքան արժանիք չունես, որ ես քեզ վիրավորեմ, ես ուղղակի քո մասին խոսում եմ, այնքանով ինչքանով որ դու կաս, ինչքանով որ քո ֆասոնը կա։ Ժողովուրդ ջան, չգիտեմ, ուղղակի խնդրանքս ձեզ բոլորիդ, այս տեսանյութը հնարավորինս շատ տարածեք, հնարավորինս շատ, թող բոլոր իրավաբանները, իրավապաշտպանները, փաստաբանները, լրատվամիջոցները, թող բոլորը տեղեկանան ու այս հարցի շրջանակներում ուղղակի գրոհ, մարդու իրավունքների պաշտպանության գրոհ Տաուշի մարզի դատարանի վրա, գրոհ ԲԴԽ-ի վրա, գլխավոր դատախազության, բոլոր տիպի հարցումներով, ձեր էջերում, ձեր հնարավոր բոլոր ծանոթների և անծանոթների միջոցով, Facebook-յան էջերում, բոլոր սոցկայքերում, սոցցանցերում, տարածեք, դատավոր Մարդանյան, դու, և քրեական վարույթը վերահսկող դատախազ, նաև դու, իմ համար առավել քան զարմանալի է, որի շրջանակներում ես վաղը հանրային պաշտպանի գրասենյակի ղեկավարին և առհասարակ փաստաբանական պալատի ղեկավարին ուղարկելու եմ հարցում, թե արդյոք որն էր դիտավորությունը, որ դիտավորությամբ, որ շահագրգրվածությամբ Վրեժ Ներկարարյանին, ումից որ Արտյոմ Ղազարյանը հրաժարված էր, դարձյալ նշանակեցիք Արտյոմ Ղազարյանի ներկայացուցիչ, այսինքն նրա հանրային պաշտպանի գրասենյակի կողմից ուղարկվեց Արտյոմի շահերը ներկայացնող, բայց այստեղ շահ ներկայացնելու բան չկար, Արտյոմի իրավունքները ոտնահարողի, ինչի համար ուղարկեցիք, չնայած կրկնում եմ, ես Վրեժ Ներկարարյանի հետ խոսել եմ, և Վրեժը ինձ դետալային բացատրել է, որ պարոն Իսան, ես դիմումը գրել եմ, միջնորդությունը արել եմ, միջնորդությունը առանց խորհրդակցական սենյակ գնալու, ուղակի մերժվել է և ինքը հայտնել իր դիրքորոշումը, ասել է, պարոն Իսայան, ես գրեթե համոզված եմ, որ դատավոր Մարդանյանը ուղակի դատելու է, ամենախստագույնս դատելու է Արտյոմին, ինչի համար, ինչի համար, չկատարած հանցագործության համար, թշնամանքից ելնելով, դուք տվյալ Անձի թշնամին եք, դուք չեք կարա իրանով առհասարակ ոչ մի տիպի վարույթ շարունակել, դուք Արտյոմ Ղազարյանի թշնամին եք, թշնամին է նաև վերահսկող դատախազը, իմ կարծիքով, իսկ ես իմ կարծիքը արտահայտելու բոլոր հիմքեր ունեմ, հակառակ դեպքում եթե թշնամին չէր, ուրեմն պետք է առհասարակ ոչ մի տիպի հա լռություն չպաշտպաներ, ասել գիտեք ինչ կարգելի դատավոր, ես ինչ օրենքի խախտում եք անում,
Ինչ օրենքի խախտում է կան մարդը հրաժարվում, ահա հրաժարվում, առանց փաստաբանի այդ մարդու հետ կապված բան արեք, սանկցիան, կալանքի սանկցիան իրականացրեք, երկարացրեք, ինչի համար չեք անում։ Սիրելի այրենակիցներ, շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր որ միացան, շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր որ հետևում էին նոր կատարած կողմից կատարված հայտարարությանը և ով որ միացավ լայվին։ Հիմա խնդրում եմ ձեզ բոլորիդ, հնարավորինս շատ տարածեք, ես ձեզ բոլորի թույլ եմ տալի, որպեսզի իմ էջից ուղակի վերցնեք, ոչ թե միայն տարածելու իրավունքով, այլ նաև ոնց է կոչվում, զապիս էկրանա, էկրանից զապիս անեք ու նաև TikTok-ով, Instagram-ով, բոլոր էջերով տարածեք, իսկ մնացածը այն ինչ որ մենք կներկայացնենք գլխավոր դատախազությունում մնացած ացիաններին բողոքի շրջանակներում, դա արդեն հստակ լինելու է։ Կրկնում եմ, դատավոր Մարդանյան, չեմ դադարում ասելուց, դուք օրինախախտ եք, դուք իրավախախտ եք, ձեր կողմից կատարածը իրավապաշտպան այսի լիսանի գնահատմամբ ոչինչ է քան հանցագործություն, որի գնահատականը տալու է, եթե լինի արդարություն, ուրեմն Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգիրքը, որտեղ դուք խախտել եք քրեական դատավարության բոլոր նորմերը, որը որ վերաբերվում է Արտյոմ Ղազարյանի իրավունքին, և դուք ըստ իս իրավունք չունեք առհասարակ և ոչ մի ռոպե ու վայրկյան շարունակելու տվյալ դատավարությունը, դուք որպես դատավոր պետք է գոնե առնվազն հեռացվեք վարույթից, գոնե ու առնվազն, թշնամին չի կարող արդար դատավարություն իրականացնի, իսկ դուք Արտյոմ Ղազարյանի թշնամին եք, կրկնում եմ և չեմ դադարում կրկնելուց։ Ձեզ էլ ժողովուրդ ջան, բոլորի շնորհակալություն, բոլորի, որ արձագանքեցիք, որ միացաք, որ դիտեցիք, որ հետևեցիք, լսեցիք, և խնդրում եմ կրկին ու կրկին անգամ, տարածեք հնարավորինս շատ։ Շնորհակալ եմ բոլորիցդ, Աստված ձեր հետ, Աստված պահապան։ Գնում են դեպի հաղթանակ, ժողովուրդ ջան, բոլոր են կալանավորները, ովքեր որ կլսեն, բոլորը արդեն տեղյակ եք, մեր թիմը գնում է բոլոր կալանավորների կողմը, ում իրավունքը որ ոտնահարված է, ով որ չի կատարել հանցագործություն, բայց այս պահին գտնում է կալանավայրերում, իսկ այդպիսի հանցագործներ մենք կանք, հա չմոռանամ նաև ասել, այս պահին մեր մոտ, մեր վարույթում գտնվող, այսինքն ով որ դիմել է մեզ, նույնպես մեր գրասենյակը մենք հա վարույթներ ենք կազմում, մեր վարույթում գտնվող գործերից մեկի շրջանակներում գրեթե 14-15 վկայով քրեական գործից 7 վկան արդեն հրաժարվել են իրենց կողմից տված ցուցմունքների իսկությունից։ Պատկերացնում եք, կան վկաներ, որոնք դատարանի դալիճում հայտարարել են, որ ստորագրությունը իրենց չի պատկանում, կան վկաներ, որոնք ասում են, որ սա իմ ձեռագիրը չի, կան վկաներ, որոնք ասում են, որ երբ որ քննիչը մեզ հարցաքննել է, սենյակում նստած եղել քրեականի օպերը, քրեականի պետը, ներեգություն, հիմա պատկերացնում եք Հայաստանում ինչպիսի մղձավանջ է, ինչպիսի հանցագործությունների լճացում, հանցագործություններ, որոնք իրականացրել են իրավապահները, իսկ վաղ ժամ 10-ին Նյուանտապանի հարթակից դարձյալ ուղիղ եթերով լինելու է ավելի ահասարսուր բաների մասին խոսակցություն։ Շնորհակալություն բոլորիդ, Աստված պահապան, գնում ենք պաշտպանելու մեր երիտասարդներին, մեր անմեղ մեղավորներին, գնում ենք ներկայացնելու բոլորի շահերը, բոլոր իրավունքները, կփորձենք ձեր օգնությամբ, ձեր հետ միասին գնալ հաղթանակների, ժողովուրդ ջան, Աստված ձեր հետ, խոյադե թևիու է, բրա դա խոյադե սերու է, հեվե հում բեղ այզյավըն, ասո օրդնանքը թող ուղեկցի բոլորիդ, շնորակալ եմ։